Գրականագետները դեռ բացահայտում են Եղիշե Չարենցի առեղծվածներով լի կյանքն ու ստեղծագործությունները։ Ընթերցողների սեղանին է նոր գիրք՝ Չարենց 3 ուսումնասիրությունը։ Վերնագիրը մեծ բանաստեղծի 3 երգ տխրադալու կաղճկան գրքից է։ Արքմենիկ Նիկողոսյանի 3 երգն է նվիրված գրողին։ Հեղինակը ուսանողական տարիներից է ուսումնասիրում Չարենց։ Ընթերցման դեպքում ոչ միայն օգտակար կարող լինել մեր հասարակությանը, այլ նաև ինչու՞ չէ, բոլոր են մարդկանց, որոնք աշխատում են պետական համակարգերում եւ բոլոր են մարդկանց, որոնք լծված են պետության կառուցման կամ պետության պահպանման, պետության զարգացման կարևոր գործին։ Գրքում 3 հոդված է։ Առաջինը բանաստեղծի գիրք ճանապարհի ժողովածուի ամբողջական տարբերակի վերլուծությունն է, Չարենցի պատկերացումները պետականության մասին։ Ամենակարևոր դերը հատկացնում եմ հասարակության ժողովրդի վարքականոնին, ինչպես պետք է ապրել, ինչ արժեքներ պետք է դավանել, ինչից պետք է սկսել, ուր պետք է գնալ, որպեսզի պետականությունը ամուր լինի, հա, ձեր ոտքերի տակ։ Մյուս հոդվածը նրա պոեզիայում գրքի ֆենոմենի մասին է, երրորդը Չարենցին վերագրվող մի բանաստեղծության։ Ինչ որ հույս էր, ինչ որ լույս էր մնաց թերի իմ խեղճ հոգիս, այս վանդակում մնաց գերի, ապրենք լույսով, վաղվա լույսով իմ սիրելի, տեսնենք վաղը կամ ապագան ինչ կբերի։ Դարան գրախանութում բանաստեղծի հոբելյանական տարում նրա գրքերի նկատմամբ հետաքրքրությունն ավելացել է։ Մարդիկ ավելի ոգևորված են Չարենցով, ավելի շատ ցիտում են Չարենց, ավելի շատ կարդում են Չարենց, ու հենց կարող ենք նկատել, որ Չարենցի ընտիր երկերը, որ 4 հատորով էին հրատարակվել, այլևս արդեն սպառվել է առաջին հատորը։ Սա Արքմենիկ Նիկողոսյանի միակ նվերը չէ բանաստեղծի հոբելյանին, շուտով լույս կտեսնի գիրք ճանապարհի ժողովածուն։ Հեղինակի խոսքով սովորական վերահրատարակություն չէ, ամբողջական անաղարտ ժողովածուն է, որ ժամանակին արգելվել է։ Գիրքը մեր հոգևոր բարոյական նկարագրի, հասարակության ու առաջնորդների վարքականոնի մասին։ Անի Ավաքյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։